Գոր Վարդանյանը Պոլիտեխնիկական համալսարանի ռեկտոր ընտրվեց երկրորդ փուլում լարված մթնոլորտում։ Նա այս փուլերը անցել միայնակ։ Ռեկտորի նախկին թեկնածու Պարքև Բալջյանը գործընկերների անունից հոգաբարձությունների խորհրդի անդամներին կոչ արեց դրսևորել պատասխանատվություն և չընտրել Գոր Վարդանյանին։ Նրա պնդմամբ այս ընթացակարգով նույնիսկ Նյուտոնը կպարտվեր Գոր Վարդանյանին։ Եվ անգամ կասկածներ ունեմ, որ ցուցակում, որ Նյուտոնն էր լինել, Գոր Վարդանյանն իր ելույթում չանդրադարձավ ընդդիմախոսների հայտարարություններին, ավելի ուշ լրագրողների հետ զրույցում հայտարարեց, որ Նյուտոնի մասնակցության դեպքում ինքնաբացառ կհայտարարեր։ Եթե Իսահակ Նյուտոնը լիներ թեկնածուների ցուցակում, ես անձամբ ինքնաբացառ կանեի։ Մարտի 1-ին կայացած մրցույթի առաջին փուլում առաջադրվել էր 6 թեկնածու, որոնցից 2-ը խորհրդի անդամների հարցերին պատասխանելու փուլից հետո հանեցին իրենց թեկնածությունը։ Մյուսների ձայները չբավարարեց երկրորդ փուլ անցնելու համար։ Առանց այդ էլ լարված մթնոլորտն ավելի թեժացավ այն բանից հետո, երբ հաշվի չհանձնաժողովի նախագահ կրթության նախարարի տեղակալ Գոհար Մամիկոնյանը հրաժարվեց հանձնաժողովի նախագահի պաշտոնից։ Եթե հաշվի չհանձնաժողովի անդամները ի վիճակի չեն տեսնելու ակնհայտը, ես հրաժարվում եմ դա արձանագրել և հայտնում եմ, որ հաշվի չհանձնաժողովի անդամները քվեարկում են և բավեր են ճանաչում հերթիկ, որի վրա ակնհայտորեն կա նշան, որը կանոնակարգի 34-րդ կետով սահմանված չէ։ Հաշվի չհանձնաժողովի անդամներից մեկը նույնպես հրաժարվեց, առաջարկեց 2 նոր անդամ ընտրել և կատարել վերջնական հաշվարկը։ Հանձնաժողովի մյուս անդամները հայտարարեցին, որ կրթության փոխնախարարը սա անում է միտումնավոր պրոցեսը տապալելու համար։ Ես քվեաթերթիկի մեջ դուք աննորմալ բան տեսնում եք։ Ես այստեղ չեմ տեսնում, ես էլ չեմ տեսնում, բայց ցանկության դեպքում կարելի է տեսնել։ Հիմա ասում են, որ սա նորմալ չի կարող լինել, քանի որ օրինակ վանդակից մի քիչ դուրս է եկել։ Գոր Վարդանյանը Պոլիտեխնիկի ռեկտոր ընտրվեց 17 կողմ 5 դեմ ձայներով։ Նախին թեկնածուները ընդդեմ Պոլիտեխնիկի հոգաբարձությունների խորհրդին պատրաստել են հայտ Պոլիտեխնիկի ռեկտորի ընտրությունը բողոքարկելու համար։ Նրանցից մեկը հայտարարել է, որ աշխատանքից ազատվելու դիմում է գրելու։ Զորա Փարոյան, ժամը լրատվական։